Թեև հին հայկական ասացվածքի համաձայն ձիուն թամբը չի գեղեցկացնում, ոչ էլ մարդուն հագուստը, անցյալում հագուստը կարևոր դեր է կատարել, ունեցել ծիսական, սոցիալական նշանակություն։ Մեր օրերում հայկական տարազը կորցրել է գործառույթների մի մասը, սակայն Սփյուռքում այն շարունակում է հարազատ արմատների հետ մշակութային հոգեբանական կապը պահպանելու միջոց ծառայել օտարության մեջ գտնվող հայ երիտասարդների համար։ Ապրիլի 20-ին հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումների շրջանակում Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացավ պոլսահայ արվեստագետ Ժուլիա Մուտլուի 100 տարի 100 հայկական տարազ համերգ ցուցադրությունը։ Միջոցառմանը մասնակցելու համար Թուրքիայից Հայաստան է ժամանել Մուտլուի պարախմբի 40 անդամ։ Չորս տարի առաջ 70 տարաս, հայկական տարաս, Անադոլիի մեջ մեր բաբերուն տարազները արդեն գարած էի, 2011-ին Սփյուռքի նախարարության կողմէ հրավեր արած էի, խումբով եկած էի, 3 քաղաք համերգ ունեցանք, Վանաձոր, Երևան և Գյումրի, վերջը շատ հավնվեցավ, շատ ցայմ բերավ, այս 90-ի բարձրացուցի տարազները և 100 տարվան համարալ 100 տարաս որոշեցի և բոլորը ես կարածեմ, իմ աշակերտուհի Իսկաժանին Փապազյան, նույն ատեն ինքը կծակրիչ է և այս գործը մեջ եղելավ։ Ներկայացվեցին 1590-ից 2015 թվականներն ընկած ժամանակահատվածում հայ ժողովրդի տարբեր դասակարգերի և սեռերի տարազները։ Հողագործից մինչև Օսմանյան շրջանի վաճառական, նաև զարդեղեն, գլխանոցներ, տրեխներ և այլն։ Ալաշկերտ, Ամասիա, Կուտինա, Մոքս, Շատախ, Զեյթուն, Լեռնային Ղարաբաղ, Թիֆլիս, Վան, այս և այլ տեղերի քաղաքաբնակ և գավառաբնակ ժողովրդի բարքերի, ճաշակի, ստեղծագործական մոտեցումների և սովորույթների մասին պատմեցին ոճավորված այս գեստները, որոնք թեև չեն կրում ճշգրիտ ազգագրական բնույթ, սակայն փոխանցում են հեղինակների սերն ու ուշադրությունը սեփական պատմության հանդեպ։ Ամենն ուրիշ մեկ աղվորություն մոնի, չեմ գնաս ադել, աս աղվոր է, աս աղվոր չէ, չեմ գրնարսել, ամենն ինձ համար հրաշալի են։ Արդեն 42 տարի Ժուլիա Մուտլուն հայկական պարախմբեր է վարում Թուրքիայում։ Նրա վերջին պարախումբը Դալարն այժմ վերանվանվել է իր անունով և կենտրոնացել տարազների ստեղծման վրա։ Այս խմբերը օգնում են հայ երիտասարդներին չմոռանալ իրենց արմատները, հպարտանալ ազգային մշակույթով, ինչպես նաև մեկ այլ, անսպասելի, սակայն ևս չափազանց կարևոր դեր են կատարում։ Այս մանուկների թվում կան արդեն նրանք, ովքեր ծնվել են պարախմբում միմյանց գտած հայ երիտասարդների ընտանիքներում։ Ես առանցին 30 զույգ ամուսնացած եմ։ Գնաք Երևան, իրենց ասի, ինձ է ամուսնացուր գսեն։ Բայց իսկապես այսպես է, գիտեք, 30 զույգ ամուսնացած եմ, փողոցը գտեստամ, քովս տղոցում եմ մեկը գլը, իրենց ունեցած զավակները, դիմացինից կարծինեմ, որ եթե ես չլայ ասծնած գլար, ոչ գսեն։ Բերության ամենաշատ ուզացվանը խարմե ժողովուրդը, թուրկը հույնին է, հայ հրյային է, դամուստացին է, քյուրդը ուրիշտ է, ալմանյացի է, իրենց ուզածը ասի, իրենց համար ընդիր քաղաքացին անե, ուրեմը մենք ապետ չեմ մշակույթնից կործունցին ենք, մշակույթնից կործածելով, աս կործերը գնենք, ես կհավատամ, որ հաջողեցենք։ Իրականում այսօրը հանդիսատեսը ծանոթացավ ոչ թե 100, այլ 120 տարազի, քանի որ իր մշակած հայկական տարազները ներկայացրեց նաև Հայաստանի Տերյան մշակութային կենտրոնը, Միքայել Ոսկանյան և ընկերներ բենդի նվագակցությամբ։ Ինձ թվում է, որ հայի հագուստը դա այցեքարտի նման մի բան, այսինքն մարդը իր ընտանեկան պատկանելությունը, իր կարգավիճակը, իր սոցիալական կարգավիճակը ցույց էր տալիս հագուստով և կարատեսակն է շատ կարևոր, որովհետև ազգային մտածելակերպը ամեն շրջանի կարատեսակով էր ցուցադրվում, ինչպես են ապրել հայերը Վանում, ինչ գաղտնիքներ են ունեցել, նրանք իրենց կարատեսակների մեջ էին այդ ամեն ինչը ցուցադրում և տարազը անպայման պետք է ապրի և պիտի կիրառելի դառնա, որովհետև կարատեսակները կարևոր են։ Այսօր շատերը մեր նախշերը, մեր ասեղնագործության տեսակները ուրիշ ազգեր օգտագործում են և որպեսզի մենք կարողանանք ապացուցենք, որ մենք հին ենք ու մենք առաջիններից ենք ու մենք կարևորներից ենք, մենք այս ամենին չէ պետք է շատ հաճախ ու շատ գրագետ մատուցենք։ Կարելի է ողջունել մարդկանց, ովքեր պատրաստում են հայկական հագուստ և մշակույթը և հասկանում են ինչ են անում և դա անում են չլինելով Հայաստանում։ Երեկոն ավարտվեց երաժշտական բեմականացված համարներով։
Խմբի հայաստանյան այցին աջակցել են Սփյուռքի նախարարությունն ու Հայ Կաթողիկե Եկեղեցու Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի եւ Արևելյան Եվրոպայի թեմա։ Մարիա Հովսեփյան, Սարգիս Բուլղադարյան, Civilnet։